Կոչ եմ անում պատեր պահի կողք կվերկել, շուրականում։ Հացերի համար հերթագրում։ Չէ, չէ, հացում եմ որենքը մի համազանագիր։ Որենք համազանագիրը վավերաստելում հացվեք, հացրեք։ Գրանցված պատգամավորներ չկան, պարոն Ահազյան, զբաղեցրեք ձեր տեղը։ Հստակեցնեք, պարոն Ռուբինյանը կարելի է։ Ոչ, ոչ, չի գրանցվել, հաշի տվել։ Մտքերի փոխանակության համար հերթագրում։ Հերթագրված պատգամավորներ չկան, պարոն Ահազարյան, եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք։ Համեցեք։ Պարոն Վարդանյան, ինչի, կողմ 70 դեմ 1, ձեռնպա 19, որոշում ընդունվել է, ես որենքին կողմ եմ, բայց